փոփոխություններ են տեղի ունեցել եւ, ինչպես գիտենք, տրանսպորտային միջոցների հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի չափորոշիչները սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իսկ դրանց հատկացման գները սահմանում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարը։ Եվ վերջերս կառավարության որոշման մեջ տեղի են ունեցել փոփոխություններ, այլ կերպ ասած լրացվել են հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի նոր չափորոշիչներ, եւ դրան արձագանքելով ներքին գործերի նախարարը ստորագրել է հրաման եւ սահմանել է այն գները, որով այդ հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համարանիշները կարող են հատկացվել։ Նախապես ասեմ, եթե այդպիսի ընկալում կամ սխալ ընկալում կա, այստեղ խոսքը չի վերաբերում առանձնահատուկ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշերին։ Դրանց հետ կապված աճուրդային կանոնակարգումներ ինչպես եղել են, այնպես էլ շարունակելու են գործել։ Ընդ որում, այդ չափորոշիչներում եւս որևէ փոփոխություն չի կատարվել։ Այսօր խոսելու ենք բացառապես հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի մասին։ Ես ընդհանուր տարբերության մասին կխոսեմ, թե ինչով են տարբերվում առանձնահատուկից, որովհետև այս հարցն էլ երբեմն հանդիպում ենք սոցիալական հարթակներում, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան հստակ դրանք տարանջատել եւ նաեւ, եթե անհրաժեշտություն կլինի, իհարկե կխոսենք նաեւ կոնկրետ թվերով, թե օրինակ որ կոմբինացիան, որ համադրությունը, որ համադրության համար ինչպիսի գին է սահմանված։ Հաշվառման առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշները բաղկացած են կամ առնվազն 4 զրոյից եւ 1 թիվ, իհարկե լատինական տառերը գիտեք, կրկնվող կամ տարբերվող, սրա մասին առանձին չանդրադառնանք։ Առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշներում միշտ առկա է կամ 4 զրո եւ 1 թիվ, կամ 5 զրո։ Սա բանաձև է, սա ամրագրված է։ Բայց մեր քննարկումները, քաղաքացիներից ստացված դիմումները, հետազոտությունները ինչ են ցույց տալիս, որ այնուամենայնիվ հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համարանիշների չափորոշիչներում դեռևս ընդգրկված չեն եղել այնպիսի համադրություններ, որոնք իսկապես քաղաքացիների շրջանում ներկայացնում են որոշակի հետաքրքրություն։ Հիմա ես փորձեմ բանաձևել, թե ինչն ենք փոխել, կոնկրետ կոմբինացիան ենք անդրադառնանք։ Նախատեսել ենք այնպիսի չափորոշիչներ, երբ համարանիշի մի կողմում, դա կլինի երկու նիշ կամ երեք նիշը, թվերի մասին է խոսքը, միշտ գտնվում են զրոները։ Ֆիզիկական անձանց պարագայում գիտեք, սկզբից երկու զրո է, իրավաբանական անձանց պարագայում երեք զրոն է, կամ երկու նիշ եւ երեք նիշ համապատասխանաբար։ Լատինական տառերը, ինչպես բոլոր պարագաներում, կարող են լինել նույնը, այսինքն կրկնվող կամ տարբերվող։ Մյուս կողմում թվերից կամ նույն թիվը կրկնվում է, ասենք 3 հատ 1, կամ երկու թիվ կա, որոնցից մեկն է կրկնվում, ասենք 121։ 121 համադրության մեջ երկու հատ մեկը կրկին կրկնվում է։ Հասկանալի է։ Այսինքն, եթե ամփոփենք այս նկարագրությունը, միշտ մի կողմում գտնվում են զրոներ, ներողություն, լատինական տառերը կրկնվում կամ տարբերվում են, մյուս կողմի երեք թվերի պարագայում կամ նույն թիվը անընդհատ կրկնվում է, կամ այդ երեք թվերից կրկնվում է նույն թիվը երկու անգամ եւ մեկ տարբերվող թվի համադրություն։ Սա ընդհանուր առմամբ։ Պարոն Գևորգյանը, եթե ավելացնելու ընթացքում բան կունենա, խնդրում եմ ավելացնել։ Գների պարագայում ասեմ, ինչպես են որոշվել գները, իհարկե քննարկումներ ունեցել ենք եւ առկա չափորոշիչների եւ գների համեմատական ենք անցկացրել, թե նոր չափորոշիչին համապատասխանող այսինչ համադրությունը որ գնային սեգմենտի տակ պետք է տեղավորել։ Եթե ձեզ կհետաքրքրի, ես կարծում եմ կհետաքրքրի, պայմանական պատահականության սկզբունքով ես կարող եմ որոշակի, այսպես ասած, համադրություններ հրապարակել։ Ասեմ, որ գնային սեգմենտը 250 հազարից մինչև 8 միլիոն միջակայքում է սահմանվել։ Գիտեք, երևի, որ մեծ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշերի նվազագույն շեմը սկսվում է 60 հազար դրամից և ավարտվում է 8 միլիոնով։ Այսինքն, սա նշանակում է, որ ներքին գործերի նախարարի հրամանի առումով մենք բոլոր գնային սեգմենտներում չափորոշիչներ չենք ավելացրել։ Մենք ավելացրել ենք այն սեգմենտներում կառավարության որոշմամբ և հետո տեղայնացրել նախարարի հրամանով, որոնք տեղավորվում են 250 հազարից մինչև 8 միլիոնի միջակայքում։ Օրինակ, 250 հազար դրամի սեգմենտում այսպիսի համադրություն ենք ավելացրել. 00 պլյուս մինուս XXY։ Այսինքն, ինչպես ես նշել եմ, մի կողմում 0-ն է, սա ֆիզիկական անձանց հատկացվող համարանիշ է, երկու հատ 0 մի կողմում, պլյուս մինուս նշանակում է տարբերվող լատինական տառեր, XXY, իմ ասածն է, XX-ը կրկնվում է, դա նույն թիվն է, Y-ը տարբերվող թիվն է։ Օրինակ, պատահականության սկզբունքով 00 A AB լատիներեն և 771, օրինակ։ Այսպիսի համադրություն։ Ունենք Օրինակ 600 000 դրամանոց սեգմենտից օրինակ բերենք, XX պլյուս մինուս 3 հատ 0։ Էլի մի կողմ ունենք 0, էլի մի կողմ ունենք թվերի համադրություն եւ կրկնվող կամ տարբերվող լատինական ուրեմն տառեր։ Նույն համաչափությունը պահպանված է նաև իրավաբանական անձանց հատկացվող համարանիշերի պարագայում, արդեն իմ ասած սկզբունքով երեք նիշը պարզապես գալիս է ավելի սկիզբ։ Ես նաև ասեմ, որ պարոն Գևորգյանի հետ էլ մենք այդպիսի քննարկում չէ, ուղղակի տեղեկատվության փոխանակում ենք ունեցել։ Խոսքը վերաբերում է այն հաշվառման համարանիշերին, որոնք պարունակում են 7 նիշ։ Սա էլ կանխելով այն հարցը, թե արդյոք կարող են այս համարանիշները հատկացվել մոտոցիկլետներին եւ այլ փոխադրամիջոցներին։ Ոչ, սա այն տրանսպորտային միջոցների համար է նախատեսված, որոնց համարանիշերի համար նախատեսված է 7 նիշ, այսինքն 5 թիվ եւ 2 տառ։ Այսքանը, շնորհակալություն, եթե հարցեր ունեք։ Պարոն Գևորգյան, եթե ավելացնելու։